Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի նախագիծը համաձայնեցված է և սպասում է ստորագրման։ Այս մասին X սոցցանցում գրել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի վարչապետի տեղեկացմամբ՝ նա հանձնարարել է Հայաստանի պաշտպանության նախարարությանը պահպանել հրադադարի ռեժիմը։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի նախագիծը համաձայնեցված է և սպասում է ստորագրմանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությանը տված իմ հանձնարարությունը հստակ է՝ չխախտել հրադադարի ռեժիմը։ Հայաստանը գնում է դեպի խաղաղություն, ոչ թե դեպի պատերազմ, գրել է Փաշինյանը, նշելով, որ պատրաստ է ստորագրել համաձայնեցված նախագիծը։ Նշենք, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, թե այսօր Հայաստանի զինված ուժերը կրակ են բացել ադրբեջանական բանակի դիրքերի ուղղությամբ, սակայն Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է այս տեղեկատվությունը։